Բարի լույս եւս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, RTN-ի ուղիղ եթերում New Day-ն է, իսկ New Day-ի տաղավարում մեզ մոտ պարբերաբար լինում են հրաշալի մարդիկ, հրաշալի տրամադրությամբ մարդիկ, ովքեր մեր եթերում կարողանում են ստեղծել մի նոր գույն, մի նոր տրամադրություն եւ առհասարակ եթերից դուրս էլ կարողանում են հեռուստաէկրանից այն կողմ գտնվող հեռուստադիտողներին փոխանցել այդ տրամադրությունը, իսկ առավոտվա համար ինչն է կարևոր, լավ տրամադրությամբ սկսել առավոտը, իսկ մեր տաղավարում հենց այդ տրամադրությունը ստեղծելու այս պահին շատ սիրված երգիչ, դերասան, ստեղծագործող, արվեստագետ Հովհաննես Բաբախանյանը մեր լավ ընկերը, բարի առավոտ։ Շնորհակալ եմ այսպիսի գեղեցիկ նախաբանի համար։ Ձեզ եմ շնորհակալ, որ ժամանակ գտաք առավոտյան ներկա գտնվելու մեր տաղավարում և միասին սկսելու առավոտը հեռուստադիտողներին փոխանցելով լավ տրամադրություն։ Դերում ընդ թույլ տվեք նախասել բարի լույս բոլորի։ Այո։ Շնորհակալ եմ ես հրավերի համար, միշտ ասում եմ, սա հրաշք մեթոդ է կապելու հանդիսատեսի հետ, այնպիսին, ինչպիսին, որ դու կաս առանց որևէ կերպարի։ Այո, և սա հրաշալի միջոց է նաև ներկայացնելու այն բոլոր նախագծերը, որոնք կան և մտքում գաղափարում և արդեն կյանքի եք կոչել։ Շատ լավ։ Հովհաննես Բաբախանյանը ինչով է այս պահին զբաղված, ինչ ունենք ներկայացնելու հետաքրքիր հերթական առաջարկը։ Մեկ շաբաթ առաջ վերադարձա Նյու Յորքից, 3 պատասխանատու համերգ ունեցա, Փառք Տիրոջը, լավանցան համերգներս, և հիմա արդեն պատրաստվում է մի նոր համերգի, որը տեղի կունենա այս ամսի 14-ին, կիրակի օրը ժամը 5-ին, մանրամասները կան այստեղ ֆլայերի մեջ, անպայման ես կներկայացնեմ։ Համերգը կազմակերպել է Աիդա Վեդիշևան, մեզ բոլորից հայտնի Աիդա Վեդիշևան, որ երգում էր Կովկասի գերուհու հայտնի գծետանա բելը մսվեցի տամ դեպսիկդա մարոս շումը։ Քիչ առաջ տեսալուակը դիտեցինք, այո։ Շատ լավ։ Հիմա ուրեմն ինչ որն է գլխավոր առիթը այս համերգի։ Լրանում է հենց Կովկասի գերուհու 50 ամյակ։ Օ՜։ Պաստորեն 50 տարի առաջ է հնչել այդ երգը, որը դարձել է սովետմիչյան ամենատարածված երգերից մեկը, և այն ժամանակ կարծեմ նրանք վաճառել են 15 միլիոնից ավել ձայնասկավառակ, այսպեսի մի թիվ, ես հիմա լավ չեմ տիրապետում թվերին։ Ուրեմն Աիդա Վեդիշևան նշում է դա, բայց սա առիթ է նաև նշելու նրա բրիլյանտը ռուկա ֆիլմը, հիշում եք Ադամանդայ ձեռքը, այնտեղ մյուս ևս երկու սինգլներ, որոնց 25 ամյակն է, իսկ 25 տարի անց նա կատարել է նաև ուրիշ գործեր, և այդ է Վեդիշևայի ցանկացած երգ դարձել է շլագեր և տարածվել է, նստել է մարդկանց սրտերում և տարածվել է հանդիսատեսի մեջ տարբեր պատճառներով, բայց կարծում եմ դրա գլխավոր պատճառն այն է, որ կատարել է հենց Աիդա Վեդիշևան։ Այս ամենը շատ համեստ կերպով ստուգվեց նաև իմ հոբելյանների ընթացքում, որովհետև մենք Աիդա Վեդիշևայի հետ համագործակցում ենք արդեն 8 տարի է, ինչ ես եկել եմ Միացյալ Նահանգներ, և նա 8 տարի շարունակ ամեն անգամ 1 կամ 2 երգով երգում է այն համերգների ընթացքում, որոնք կազմակերպվում են իմ այդպես ծննդյան օրը նշելու առիթով։ Ցանկացած երգ, որ նա երգում է, բոլոր ընկերները արդեն երկրորդ օրը զանգում են, երգում են, խոսում են։ Այո։ Մեծ արտիստ է։ Փայլուն ստեղծագործող, չհուսահատվող, չընկճվող, հենց որ ես ունենում եմ շրջաններ, որ մի քիչ էսպես կարծես ներս եմ գնում կաղապարիս մեջ, ընկճվում եմ, դե դերասանները, երգիչները, բոլորն էլ գիտեն ինչի մասին եմ խոսում, այդպես լինում է, չէ, երբ որ պարապ շրջան է լինում քո ստեղծագործական կյանքում, դու անպայման ընկճվում ես, քեզ թվում է, որ վերջացավ ամեն ինչ։ Ամեն անգամ նա զանգահարում է ինձ ու սկսում է ոգևորել, սկսում է ասել, որ Հովհաննես, դա այդպես չի, շատ լավն է։ Եվ այս համերգի առաքելությունն է, այսպես ասած, նշել, ասել, որ էմիգրանտներն են կառուցել այս երկիրը։ Կնշանակի էմիգրանտը պետք է իր
տեղն ունեն այս երկրում։ Չի կարելի այդ առանձնացումն անել, որ եթե ենթադրենք մարդը ակցենտով է երգում կամ ակցենտով է խոսում եւ այլն, նրան էքսկլուդ անել աշխատանքից կամ նրան համարել երկրորդ կարգի, այլ պետք է գնահատել հենց արվեստը, հենց կատարումը նրա մեջ։ Եվ այդ ավելի շվային նպատակը դա է։ 25 տարի առաջ այստեղ հիմնել է Statue of Liberty-ն, իր որ նայեք այնտեղ flyer-ի մեջ է ցույց տալիս։ Ինքն է։ Եվ դրանով ցույց է տալիս, որ երկիրը ստեղծել են էմիգրանտները, կնշանակի էմիգրանտները պետք է լինեն առաջին դերում այս երկրում։ Դա կապ չունի, թե դու քանի տարի առաջ ես եկել, պապերդ են եկել, դու թե թորներդ են գալու, կապ չունի։ Ամերիկան ազատ երկիր է եւ ամերիկան սիրում է բոլոր այն մարդկանց, ովքեր գալիս են այս երկիր։ Եվ դա այդպես էլ կա։ Հրաշալի։ Այո, այդպես էլ կա։ Պարզապես համերգը կնշի եւս մեկ անգամ podcast-ը։ Հերթական անգամ կապացուցի, որ այդպես է, որ էմիգրանտներն են այս երկրում շատ մեծ տեղ զբաղեցնում եւ իհարկե ունեն իրենց մեծ դերակատարումն ու մեծ նշանակությունը։ Հովհանես Բաբախանյանը շարունակում է մնալ մեր տաղավարում, սիրելի բարեկամներ, եւ մենք ունենք բազմաթիվ գործընկերներ, որոնց առաջարկներին պետք է ծանոթանանք նաեւ այս ժամի համար։ Դիտենք գովազդ, վերադառնանք շարունակելու մեր զրույցը։ Բարելույս ու բարի նորոր, հարգելի հեռուստատեսողներ, ARTN-ի ուղիղ եթերում շարունակվում է New Day հաղորդում, նորը չորեքշաբթի այսօր եւ արդեն հոկտեմբեր 10-ը։ Ինչպես իմ գործընկեր այսօր արդեն ներկայացրեց ձեզ լուրերը, որոնք անհրաժեշտ են հենց այդ բարիդերությամբ ձեզ տեղեկացնել եւ իհարկե ներկայացնել մեր այսօրվա սիրելի դերասան հյուրին Հովհանես Բաբախանյանին, ով շարունակում է մնալ մեր տաղավարում։ Իդեպ ասեմ, որ մեր մյուս հյուրն էլ է արդեն ժամանել, քիչ ուշ կմիանա նաեւ մեզ, հարգելիներս, Խոսկայի Դեվեդիշվայի մասին է, նա մեզ կմիանա օպեներ անց, իսկ մենք շարունակում ենք զրուցել Հովհանես Բաբախանյանի հետ եւ եւս մեկ անգամ ասել բարի լույս։ Ինչպես է դրամատրությունը։ Լավ, հրաշ։ Հովհանես, ինչ կասեք, ինչ զգացողություն եք զգում աշխատել նման մարդկանց հետ, ովքեր բավականին մեծ լսարաններ են ունեցել, ունեն եւ առհասարակ մարդիկ են, ովքեր ասած այլ հարթակի վրա են, հա, եղել, չէ՞, ինչ որտեղ։ Իհարկե, հասկանում եմ հարցը, եւ մարդիկ են, որոնց ես ծափահարել եմ, որոնց ես լսել եմ, որոնց երկերի ներքո ես մեծացել եմ, ես չեմ մտածել, որ կարող եմ ինք աշխատենք միաբար, տեսեք ինչ բանակյանքը, չէ։ Չէ, իսկապես, ախ, ամենաառաջինը, որ ես զգում եմ, դա պատասխանատվությունն է։ Հանկարծ որևէ բան սխալ չլինի, հանկարծ որևէ բան պակաս չլինի, քան պետք է լինի։ Սա ամենակարևորն է, պահպանել պատշաճ մակարդակը եւ ելույթի եւ կատարման։ Հիմա ինձ առաջարկվել է երգել այնտեղ Նյու Յորք հայտնի երգը, որովհետեւ այդ վիդիշիվան հավանաբար կհակնի իր հագուստը ներկայացնելու Նյու Յորքի ազատության արձանը։ Հետո մենք երգենք բոլորս միասին Together, այդպիսի մի երգ կա, որի հեղինակը Այդ է շատ հետաքրքիր գործ է։ Համերգը վարելու են իմ բալիկները, Գոր Բաբախանյանը և Էլլա Բաբախանյանը։ Նրանք երեք լեզուներով վարում են համերգը, հայերեն, անգլերեն, ռուսերեն լեզուներով։ Սա Այդա Վեդիշևայի առաջարկն է, նա ասաց, որ… Դուք սիրով ընդունեցիք։ Հաճույքով, հա, դե նրանք արդեն վաղուց են այդ գործի մեջ։ Գիտեք, որ տղաս սովորում է USC-ում, նա պրոֆեսիոնալ դերասան է, ակտինգում է, ակտինգ դեպարտմենտում է, դերասան է եւ հիմա խաղում է Բրեխտի Happy End musical-ի մեջ, շատ մեծ production-ի գլխավոր դերակատարն է, իսկ Էլան մասնագիտությամբ հոկեբան է, բայց վաղուց արդեն այդ hosting-ի գործը անում է ու Այնպես որ Կիրակի օրը հոկտեմբեր 14-ին, հարգելի հեռուստադիտողներ, Հովհանես Բաբախանյանն իր որդու եւ դստեր հետ, հա, Այդա Վեդիշվայի հետ կլինեն մեկ բեմում հոկտեմբեր 14-ին թվականին, հարգելիներս, 5:30-ին երեկոյան, այնպես որ բոլորին սպասում են City of West Hollywood Council Chambers 625 North San Vicente Boulevard-ում, West Hollywood-ում է գտնվում, այնպես որ հրավիրում ենք բոլորին, ովքեր սիրում են այն լավ զգացողությունը ունենալ, վերադառնալ տարիներ
հետ, ինչու ոչ, եւ նոստալգիկ ինչ-որ էմոցիաներ չէ ունենալ, որոնք կարծում եմ ժամանակ առ ժամանակ անհրաժեշտ է ունենալ։ Ինձ հետաքրքիր է, ինչպես եղավ ամենաառաջին հանդիպումը Այդավեդիշովայի հետ ձեր, եւ ինչպես ստեղծվեց այս մտերմությունը, բարեկամությունը, որտեղ շատ հաճախ լինում է, պարզապես արտիստները, արվեստագետները մի միջավայրում հայտնվում են, պարզապես ծանոթանում են եւ հետո վերջ։ Կապը շարունակվում է միայն էլեկտրոնային տարբերակով, բայց ձեզ մոտ կարծես թե արդեն ամրացել է այս բարեկամությունը դարձել։ Իմ անգուցյալ ընկերը Դեյվիդ Մայեսթրոն, մեծ երաժիշտ, որ Սթիվ Ուանդերի հետ է աշխատել, նա հրավիրված էր իմ ծնունդին, ծննդյան օրվա համերգին, և պետք է ելույթ ունենար նրա կինը, Լանա Գուդմանը, որը արմատներով Ռուսաստանի դաշնությունից է, ասաց, որ ինձ անակնկալ ունի մատուցելու, և այդ անակնկալ Այդավեդիշովան եկավ ծննդյանս օրը, շատ ափսոսաց, որ ինքը չունի playback music-ը, որպեսզի այդ օրը perform անի, բայց խոստացավ, որ հաջորդ տարի անպայման, ու այդ 8 տարի առաջ էր, և այդպես սկսվեց մեր ընկերությունը, մեր բարեկամությունը, ես լսեցի շատ մեծ կոմպլիմենտների, այսպես շարան, իմ կազմակերպչական ջիղը նա գնահատեց, Եվ համագործակցությունը սկսվեց ու մինչ օրս Փառք Աստծո ընթանում է։ Հրաշալի է։ Անչափ շնորհակալ ենք, որ դուք էլ ժամանակ գտաք առավոտյան մեր հաղորդման հյուրը լինելու համար, և հաջողություն արդեն Կիրակի օրը, հոկտեմբեր 14-ին, ու իհարկե այն ունկնդիրը թող որ լինի բեմի հակառակ կողմում, ում աչքերում վստահ կտեսնեք այն ջերմությունը, ում ինչի կարիքը միշտ արտիստն ունի բեմում։ Շնորհակալ եմ անչափ։ Ձեզ հաջողություն ենք մաղթում այսօրվա համար, այսքանը մեզ ասում են, հուշում են, որ արդեն մեր հյուրը պատրաստ է ձեր տեղը զբաղեցնել։ Ես ասեմ, որ ես չեմ թողել իմ բուն մասնագիտությունը, ես նաև դերասան եմ, և վաղ դու կարետ կունենաք CBS-ով դիտելու SWAT հեռուստասերիալը, որի մասն եմ կազմում նաև ես երեկոյան ժամը 10-ին։ Երեկոյան ժամը 10-ին CBS։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս պահին կարճ ատև գովազդային դադար հարգելիներս, և Այդավեդիշովային արդեն կողջունենք մեր տաղավարում։ Եկեք ես Բարելույս հարգելի հեռուստադիտողներ, добрый день, доброе утро. Мы будем говорить сегодня на русском. Այսօր խոսելու ենք ռուսերեն, հարգելի հեռուստադիտողներ, մեր սիրելի Այդավեդիշովայի հետ, ով այս պահին արդեն տաղավարում է, եւ ուզում եմ փոքրիկ այն հատվածը ներկայացնել, հա ինչպես իր համերգն է ներկայացվում Այդավեդիշովը в своём юбилейном творческом ревью. Необыкновенное путешествие от Кавказской пленницы и бриллиантовой руки 50 лет до американской поющей леди Либерти 20 лет с музыкальным поздравительным выступлением звезды эстрады, друзья и поклонники творчества певицы. Легендарная Айдаведишева, здравствуйте. Здравствуйте, мои дорогие. Доброе утро. Здравствуйте, дорогие телезрители. Как вы поживаете? Отлично, как всегда. Как добрались до нас? Все нормально. Все нормально. Все благополучно. Видите, я уже в студии, так что все в порядке. Все уже, да, все уже хорошо. Да. Значит, в это воскресенье, 14 октября, да, вы встречаетесь, да, уже, я не знаю даже в который раз, со своими поклонниками. Кстати, который раз. Да. Не я сосчитать, не да? Не то чтобы, может быть, и сосчитать, но я не могу сосчитать сейчас. Зачем нам тратить время на перечеты? Ну, всего лишь 54 года я на сцене. Всего лишь, да. И что? Олег Лундстрем, Леонид Утесов, это мои первые шаги были, мои педагоги, мои учителя, так что. Да, я слушаю вас. Песенка о трех медведях. Это почему о песня? Трех медведях? Об одном медведе. Об одном? У меня был второй медведь, медведь Умка. Если помните такой мультфильм «Медведь Умка», там ей ложка, снег мешая, ночь идет большая. Тоже был медведь? Тоже был медведь. О двух, может быть, да? О двух, хорошо. Но вы сказали правильно, о двух медведях. Да, и эта песня как бы дала вам такую знаменитость, что... Одночасно. Это получилось. Вы благодарны ей? Я благодарна Богу, прежде всего. Потому что был конкурс для того, чтобы попасть. Я понятия не имела абсолютно. Я не знала, что идет конкурс на исполнительницу. Не Наталья Варлей, а тот, кто должен спеть эту песню. И пели очень известные в то время певцы. И мне позвонила Гуна Голубь с радиостанции «Доброе утро». И говорит: «Аида, ты знаешь, что надо одну песенку записать».
Ну хорошо, я была очень шустрая. А песенка непростая. Да, совсем простая. Я пришла буквально. Да, совсем простая. Я пришла буквально полчаса, я не знала, я просмотрела нотки. Там петь нечего, ля-ля-ля-ля-ля. Да. Все поют, весь мир поет. Uh-huh. Весь наш мир поет эту песенку. Потому что она... в этом вся прелесть. This is the key. This is the key. Простота, да. Simplicity is the key. So, и получилось так, что почему-то мой голос понравился всем. И вот Александр Зацепин, кстати, есть очень хорошая пленочка, где сам композитор, великий композитор, тут он написал песню между, ну, и поэт тоже Леонид Дербенев, uh-huh. «Между прошлым и будущим», uh-huh. называется «Жизнь». Это же пророчество было, самое настоящее. Так вот, есть возможность посмотреть, послушать его, что он сказал. Потому что Наталья Варлей говорила другое. Спрашивали, когда я уехала, она спокойно говорила, что она пела. Uh-huh. Но наградили меня уже после перестройки, Кино Ватсон, такая премия, как американский «Оскар». И наградили Утесова посмертно, ну, самый Шульженко, mm-hmm. то есть Кобзона, Гурченко, name it, всех абсолютно этой премии. И меня именно за это исполнение этой песенки. Mm-hmm. Давайте поговорим немного о том, что увидит зритель, когда придет 14 вот, понимаете, вот октября. Это же секрет. Понятно, да. Ну, скажут, ну и все, мы послушали, ну, чего ходить смотреть? Увидит многое. Увидит многое? Абсолютно. Сколько готовились к этой встрече? Всю жизнь. Всю жизнь? Ну, конечно. Что будет там? Будет то, что я сделала. Вот, ведь это же написано. Можно сказать, что это будет отчет о жизни? Абсолютно верно. Абсолютно верно. Отчет о жизни. Это был мой отчет перед Богом прежде всего. То есть можно сказать, первый концерт здесь, да, в Америке? Не-не-не, уже... Да вы что, я здесь 38 лет. Я только что из Армении приехал. А, 38 лет. Но концертов тысячи. Тысячи, да. Американские. Карнеги Холл, Линкольн Центр. Ну, каждый раз, как первый раз, да? Какой мы молодец. Каждый раз с молоду, я не знаю почему, может быть, просто с прошлой жизни у меня что-то случилось такое. У меня был жуткий страх, что я сегодня должна петь, как последний концерт. Mm-hmm. И так у меня всегда было, каждый раз я выходила. Иногда мы делали по 30-40 концертов в месяц. И вы знаете, ни голоса, ничего не было, приходилось работать. В Советском Союзе там же... Yeah. Ну а как же? Вот, ну, неважно, мы работали с удовольствием, только бы не били нас, вот то, что нас ругали за творчество, mm-hmm. за то, что я, например, была очень креатив. Если я дошла до Статуи Свободы в Америке, mm-hmm. первая женщина в мире создала образ Статуи Свободы, мюзикл написала, yeah. на Бродвее шел, посвященный 9-11. Я же с 2002 года делаю постоянно ивент, посвященный 9-11. Ну, почему? Masterpiece and Singing Liberty. Masterpiece, мой мюзикл, совершенно верно. Да. С 98 года, до uh-huh. того, как случилось это несчастье, я вышла вдруг в образе, после кенсера, у меня было жуткое состояние, я была почти на том свете. Потом он меня поднимает. Почему я говорю всегда, прежде всего, спасибо? Потому что я знаю, я не верю в Бога, я уверена в нем. Это uh-huh, разные вещи. Uh-huh, uh-huh. Самые uh-huh. просто верят uh-huh. и до конца сомневаются. Я сейчас к вам ехала, да. мой муж ругается, ой, мы опаздываем. Я говорю, нет, не ругайся. А ну-ка попроси вверх и скажи, что ты доедешь вовремя. Чудеса. Да нет, это не чудо, это жизнь. Я спасла, я была на том свете, и он меня вытащил оттуда. И после этого мне дает такой подарок, дает такой дар великий создать. Такой труд адский. Я смеялась над собой, я думала, что первый раз выходила на сцену и пела американский гимн. Я думала, что, ну, извините, тухлые яйца посыпятся. Что это такое? А когда Бог дает идею, а другой ворует спокойно, потому что он увидел что-то. Он не понимает, что это пришло сверху. Поэты, великие поэты, писатели, музыканты, они же писали, Бах и Бетховен, они же писали, о чем они писали всегда, я не знаю, о Иоанне пророче, то есть обо всех пророках. Они писали, потому что они верили, они несли все сверху. Все идет с universe, конечно. А вы думаете, вот так и пришлось. А вы думаете, это как бы Бог велел так, чтобы вы оказались тут, в Штатах? Судьба? Совершенно верно. Абсолютно. Да. У меня было такое имя там, mm-hmm. ну скажите. Хотя yeah. били меня, потому что я первая сделала в России, я сделала первое. Теперь они танцуют, там поют. А кто сделал первое шоу? Театрализованное, бродвейское фактически шоу mm-hmm. я сделала. Mm-hmm. Поющие новеллы. Кстати, mm-hmm. вот это единственное, что сохранилось. А так у меня, в общем-то, сняли его, закрыли. Mm-hmm. Такое было шоу. Музыканты у меня...
У вас есть обида? У вас есть обида? На кого? На людей, но не на Россию. Абсолютно. Россия совершенно не виновата. Бог дал всем все чудесно, прекрасные земли дал, богатые. Живи и радуйся, люби друг друга, возлюби ближнего своего, как самого себя. Чем мы занимаемся? Посмотрите. Чем мы занимаемся? Ну, так это что можно сказать? Нет, я не обижен на Россию, я обижен на людей, которые там, они ушли. Они ушли, кстати, после того, как я уехала. Те, которые... Мой Сальери, у меня был Сальери один в Министерстве культуры. И вот так получилось, что закрыл одно, закрыл... После того, как закрыли мои поющие новеллы, я говорю, отобрали музыкантов, я говорю, ах так, я делаю, иду к Юрию Силантьеву, и мы с ним вместе пишем, он пишет мне музыку, которую я заказала ему, это до 3 часа музыки, я впервые делаю... Театральное шоу, потрясающее шоу, кстати, было. «Вечная песня любви» с балетом, с танцорами, без музыкантов. А потом они стали кричать, Федищева отнимает работу у музыкантов. Они у меня отняли ансамбль. Я просто рассказываю, вот как можно обижаться на... Вы обижаетесь на Армению? Вы уехали, никогда. Вы конечно. Любите, это ваша родина, это ваша кровь и все там, понимаете? Конечно. Растения, мы же растения, мы же из земли приходим все. И уходим обратно домой, туда уходим, да, души, конечно. Но просто я говорю тому, что обижаться на Россию не буду никогда, и никогда слова плохого не сказала о ней, потому что Россия не Вернётесь, виновата. Вернётесь, если опять будет приглашение? Что-что? Вернётесь, они меня приглашают будет... все время, я больше не летаю. Больше не летаете? Не хочу, нет, я устала, нет, все. Но, не в Нью-Йорке, я не летаю, я решила... Вы знаете, сколько раз мы поднимались в это небушко? 17 лет, по 30-40 концертов в месяц, мы же летали, мы на поясе, все. Ближе к концерту. Еще раз, да. вы мне задали вопрос, я отвечаю. Да. Это будет творческий концерт. Творческий, это значит, все, что я не могу все, невозможно, необъятное объять, нельзя, я не могу все рассказать. Но в общих чертах вы услышите то, что я сделала там, что я сделала здесь, и что я 38 лет здесь, они не пропали даром в Америке. Да, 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 конечно. Ну что, мое имя во всех книгах. Who is who in America, who is who of American women, who is who in the world. То есть это самые такие энциклопедии, как вы понимаете, в них имя только тех, которые, в общем-то, заслужили. Еще раз приглашаем всех зрителей наших. Не пропустите. Բաց չթողնե կարգելի հեռուստադիտ օգներ հրաշալի հանդիպում լեգենդար երգչու հետ Այդա Վեդիշվայի հետ հոկտեմբեր 14 այս կիրակի արդեն այերեկան 5:35-ի եւս մեկ անգամ 30 եւս մեկ անգամ հիշեցնեմ որ at the City of West Hollywood Council Chambers 625 North Sam Vincente Boulevard-ում West Hollywood-ում է լինելու հարգելի հեռուստադիտ օգներ այնպես որ Melrose-ի եւ San Vicente Boulevard Я хочу только добавить, будет, конечно, мой друг большой Хаванес, это просто Бабаханян, будут также его дети чудесные и талантливые, они ведущие. Элла, Егор, и также будет Гарри Голд, и также будет Марианна Папслатова, прекрасная оперная певица, они все придут поздравлять меня и будут чудесно петь для вас, так что прекрасно. Я буду рада вас видеть. Вам желаем удачи 14 октября. Хорошего вам дня и большое спасибо, что вы нашли время и присутствовали сегодня на нашей передаче. Спасибо вам большое. Спасибо Фрунзику, спасибо Рите, Роберту, всем спасибо вам, дорогие друзья. Спасибо вам. Будьте всегда такой красивый и манящий. Спасибо, вас также. Այս պահին հարգելի հեռուստադիտողներ, կարճատև գովազդային դադար եւ արդեն լրահոսն է լինելու մեր եթերում, բարի լույս բոլոր-բոլորին.